Բաքուն ռազմական գործողություններ է սկսել։ Այսօր ժամը 13:00-ի սահմաններում ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով խախտել է հրադադարը, հասցնելով հրթիռահրետանային հարվածներ։ Այս մասին հաղորդվել է Արցախի պաշտպանության նախարարության կողմից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, թե միջոցառման շրջանակներում բարձր ճշգրտության զենքով առաջնագծում և խորքում շարքից դուրս են բերվում Հայաստանի զինված ուժերի կազմավորումների դիրքերը, նրանց երկարաժամկետ կրակակետերը, ինչպես նաև ռազմական միջոցներն ու օբյեկտները։ Բաքուն վստահեցնում է, թե Ղարաբաղի քաղաքացիական բնակչությունն ու քաղաքացիական ենթակառուցվածքները չեն թիրախավորվում։ Ըստ ադրբեջանական կողմի հաղորդագրությունների, Ստեփանակերտում զենիթահրթիռային թոփ համակարգ է ոչնչացվել, իսկ հայկական ուժերը հրետանային կայաններից աղդամի ուղղությամբ գնդակոծել են ադրբեջանական դիրքերը։ Պատերազմը ավելի ահավոր, քան սեպտեմբերի 27-ին։ Ամբողջ Ստեփանակերտը ռմբակոծում են բոլոր կողմերից, մարդիկ իրենց երեխեքին կորցրել են, երեխեքը իրենց ծնողներին, սարսափելի վիճակ է, մի կաթիլ բենզին չկա, որ գնան գտնեն երեխաներին։ Ստեփանակերտից փոխանցել է Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։